За Португалию. Լուրջ չունեմ, ես Հայաստան չեմ ապրում։ Ոչ մեկին Հայաստանին, բայց Հայաստանը ուր է հələ որ սկսի խաղալը։ Երևի Ֆրանսիա։ Ֆուտբոլի աշխարհի առաջնությանը հետևում եք։ Я за Португалию. За Португалию. Ժամանակ չկա։ Չէ, Ինչու։ որովհետև travel ենք անում, հիմա ժամանակ չկա։ Բայց որ ազգային հավաքականը կցանկանաք հաղթի։ Արգենտինա։ Ինչու։ Մեսսի համար։ Որովհետև Մայամի ենք ապրում մենք մի վաղ, մեր թիմից է։ Ես չէ, ընտանիքիս անդամներն են Ում են երկրպագում։ Դժվարանում եմ ասել, ես չեմ զբաղվել, չեմ հետաքրքրվել այս անգամ։ Բայց որ ազգային հավաքականը կցանկանաք հաղթի այս տարի։ Ես նույնիսկ հիմա չգիտեմ ովքեր են մնացել, դրա համար չեմ կարող Հետևել եմ երբեք, բայց այս անգամ ոչ, որովհետև ժամերը հարմար չի նայելու։ Ես կա ցանկանայի հաղթել Իտալիան, բայց Իտալիան չի Իտալիան չի խաղում, Հա, այս անգամ չի չկա։ խաղում։ Երևի Ֆրանսիա, եթե Ֆրանսիա։ մասնակիցն են։ Ինձ մեկ։ Չեք սիրում։ Չէ, ճիշտ ասած։ Չեք սիրում ֆուտբոլ։ Չէ, բայց Ճապոնիան կկրեի։ Արգենտինային։ Ինչու։ Չէ, որտեղ Մեսսին եմ սիրում։ Ուզում եք այս անգամ էլ Արգենտինան հաղթի։ Իհարկե։ Իսկ դուք Ես ֆուտբոլի սիրահար չեմ, չեք բայց հետևում։ հետևում եմ, ծանոթ Որ եմ ազգային հավաքականին եք հետևում։ Էլի Արգենտինա։ Իսկ Ես դուք ցավոք ընդհանրապես չեմ հետևում ֆուտբոլին։ Այս անգամ չէ, լավ Ինչու՞։ չեմ, չեմ անում, ժամանակ չունեմ։ Բացարձակ ինչու։ Չեք սիրում։ ժամանակ չունեմ։ Արգենտինան երևի, Ինչու։ չգիտեմ, տենց մտքովս Մեսսի անցավ։ երկրպագու եք, դրանով է պայմանավորված, թե Այդ պայմանավորված է նրանով, որ ֆուտբոլին բացարձակ չեմ հետևում։ Ես եթե ջրտես մասնակցություն լինում, միայն հայերի կողմից եմ, սենց ասեմ։ Հայրենասեր եմ։ Այո, որ թիմին եք երկրպագում։ բոլորին։ Բայց կցանկանաք որ թիմը հաղթի, որ ազգային հավաքականը։ Ճապոնիան։ Ամենաուժեղը։ Ում որը կլինի ամենաուժեղը։ Իսպանիան։ Այս տարի նաև եւ Ռոնալդոյի եւ Մեսսիի վերջին խաղերն են։ Մեսսի։ Մեսսիի երկրպագու եք։ Ինչպես։ Մեսսիի երկրպագում եք։ Երբ որ երկրները իրար հետ մրցում են, այն մեկ փոքր հետաքրքիր է, բայց թիմերը չէ։ Ազգային հավաքականներն են հիմա խաղում։ Լուրջ չունեմ, ես Հայաստան չեմ ապրում։ Հա, բայց մի քիչ ուշ է լինում, բայց ուրախությամբ հետևում եմ։ Որ հավաքականին եք երկրպագում, որ Լավ խաղ են, ընդհանրապես լավ խաղ են։ Ես չեմ նայում, բացարձակ, կներեք։ Երիտասարդ ժամանակ նայում էի, բայց հիմա Ռոնալդոյի համար կուզենայի, որ Պորտուգալիան այս անգամ հաղթեր, որովհետև ինքը շատ էր էլի, այսպես ասած, ջանք թափել, կարիերան ավարտում է, այո, դրա համար ես կուզենայի, որ ինքը գավաթ ստանար, իրան հասնում է, էլի, այսպես ասած, իր ջանքերի համար։ Որ թիմին եք երկրպագում, որ Ոչ մեկին Հայաստանին, բայց Հայաստանը Չի ուր է հələ որ սկսի խաղալը։ Վերջին աշխարհի առաջնությունն է լինելու Մեսսիի եւ Ռոնալդոյի, նրանցից Մեսսի։ Կցանկանաք, որ Արգենտինան հաղթի։ Կուզենայի։